Աշխատում էինք նույն հիվանդանոցում, տարբեր բաժիններում։ Ծանոթացել ենք դժվար հերթապահությունների արդյունքում, օրերում։ Ժամանակ առ ժամանակ խնդրում էինք իրեն գալ օգնել մեզի և ամեն օր մեր հիվանդներին էխո էր պետք լինում։ Եվ ամեն օր ինքը գալիս էր, գալիս էր մեր բաժին, այդպես ծանոթացանք։ Իհարկե բոլորի համար մի քիչ տարօրինակ է լինում, որ վայ, օտար ազգի մարդիկ միմյանց հանդիպում են և ընտրյալ են դառնում, բայց արդյունքում ես հասկացա, որ չէ, ես ճիշտ ընտրություն եմ կատարում և մինչև այսօր ամեն օր համոզվում եմ այդ հարցում, որ ես ճիշտ ընտրություն եմ կատարել։ Չեմ ընտրել որպես այլազգ, որպես հասարակությունը ինչ կմտածի, ես ընտրել եմ որպես մարդ, ընտրել եմ որպես ամուսին, իմ երեխաների հայր, ու չեմ փոշմանում, ու իրոք զգում եմ, որ ճիշտ եմ արել, ինձ չի հետաքրքրել, թե ինչ կմտածեն։ Ես իրավունք չունեմ, տանն եմ նստած, խոսալու իրավունք չունեմ, ես հիվանդանոցում ինչքան կուզես, կարամ խոսամ։ Շատ ենք ճշում, շատ։ Դարդերս տյուրյուր միտյուր։ Ճաշատեսակները, այդը կծութը, դու ինչ-որ նմանատիպ, ես ինքը սիրել եմ, ու դրա համար դժվարություն չի եղել մեր մեջ, որ ընտրություն պետք է կատարել, խոհանոցի մեջ պետք է փոփոխություններ մտցնել։ Շատ համով է պատրաստում ամեն ինչ, ու երբեք, երբեք բող չեմ ունեցել, ու այդ իմ քաշ իրա պաշարով շատ ածարելի։ Կարգին տղա էր ամուսնանալուց առաջ։ Ամուսնանալուց լավ պարապած կյուբիկներով էի, հիմա միատա։ Հավ, եթե սարքում են դուխովխայի մեջ, ինքը այդ հայկական ձևա սարքում, բայց վրեն հնդկական համիմունք էր արեսնում։ Այդ հայկականն էլ հնդկական եմ սարքում։ Տենց։ Գնացինք Հնդկաստան, տեսա, թե իր մայրիկը ոնց է պատրաստում, եկա և փորձեցի ու փաստորեն ստացվեց, քիչ թե շատ ամեն դեպքում, որ ասմա, որ ուզում ես ստացվում, ա, ու ստացվեց այդպես։ Ու լավ ստացվեց։ Ու լավ, շնորհակալություն։ Ճիշտն ասած, իրա գործը դրսում է այնքան շատ է, որ ես ինձ թույլ էլ չեմ տա, որ ինչ-որ տանը ասեմ, դե եկել ես տուն, հոգնած, դե ես էլ արա, էն էլ արա, էն էլ արա։ Առաջին անգամ եմ ամուսնացել ու հայ աղջկա հետ եմ ամուսնացել, ուրիշ փորձ չունեմ։ Չէ, շատ հանգիստ եմ լինում տուն, ու այդ շատ կարևոր դեր է խաղում իմ աշխատանքի մեջ։ Ինձ թագավորի նման պահում է, երբեք, երբեք ոչ մի բանին ես կանգատ կամ ողջ չեմ ունեցել, շատ գոհ եմ ու շատ ուրախ եմ, ու դրա համար կարողանում եմ իմ գործը էֆեկտիվ անեմ, քանի որ անի, ինձ հանգիստ է պահում։ Կտեղափոխվեմ այնտեղ, որտեղ իմ ամուսինն է, իմ ամուսինը որտեղ գնա, ես իրա կողքին կանգնած եմ։ Եթե մի օր որոշի գա, գնում ենք Հնդկաստան, ես իրա հետ կգնամ Հնդկաստան, եթե գա Գորիս գնանք, ես իրա հետ կգնամ Գորիս։ Իմ ամուսինը իմ տունն է, որտեղ ինքը այնտեղ էլ ես։ Շնորհակալություն, չգիտեի։ Ինչ տիպի ցավ է, ծակոսներ են, թե սեղմոց է։ Սեղմոց, ցավ, ոչ մարմարա։ 2003 թվականին եմ ընդունվել բժշկական պետական համալսարան, եկել եմ Հայաստան բժշկական կրթություն ստանալու, ու ոնց որ տեսնակ մնացել եմ ստեղ։ Տարբեր տեղեր աշխատելով, հիմա այս հայ-կանադական բժշկական կենտրոնում եմ աշխատում Երևանում,
Եվ Ֆրանց հայկական սրտանոթային կենտրոն Գորիսում։ Մի երկու շաբաթ, երեք շաբաթ ստեղ, մի շաբաթ ընդեք տենց։ Գրում գալիս եմ։ Իհարկե դժվար է այդ արմով, որ ընտանիքից հեռու ես լինում մի շաբաթ 10 օր, բայց քանի որ սիրում եմ իմ մասնագիտություն, տեսնում եմ, որ կարիք կա Սյունիքի մարզում լավ մասնագետներ լինեն, քանի որ այդ փոքր խնդիրների, այդքան հեռու է այդ խնդիրների պատճառով մեկ-մեկ հիվանդներ չեն կարող հասնեն Երևան։ Կարդիոասպիրին 100 միլիգրամից մեկ անգամ ժամը 12-ին հաց ուտելուց անմիջապես առաջ։ Պարզա, չէ՞։ Օրինակ, առաջին անգամ, որ տեղափոխվեցի Գորիս, ընդդեմի բարբարի համար շատ դժվար էր հասկանալ։ Մի հատ ասիստենտ ունեմ, իրան կանգնացնում էին, այդպես ասում էին, ինչա ասում, ինք թարգմանում եմ նորմալ հայերենով ու հասկանում էին։ Գորիսի ժողովուրդ իմ հայերեն հասկանում էին, բայց իրանք ոնց պատասխանում են, ես չէի հասկանում։ Քանի որ իմ անունը մի քիչ դժվար է ասել, Պանկաջ։ Մարդիկ կան, որ տարբեր ձևերով են ասում այդ Պանկաջին։ Այդ Պանկաջ, Պանկաջ, որ չեն ասում, ասում են Տապլաջ։ Մեկ ասում է Պանկաջ, Կաջ, Խաջ, Խաջիկ։ Դեն։ Մեկ կա, որ ասում է, հա, չէ, ամենահեզ ձևը Ջիմի քեզ ասեմ, Ջիմի ավելի լավ է։ Դենց ում ոնց հեշտ է լինում, տենց արտահայտում եմ, բայց ես չեմ նեղվում։ Ոնց հիվանդին կամ հիվանդի հարազատներին հարմար լինել հիշել։ Օրինակ Հայաստանում մախուր հայերեն շատ քիչ մարդիկ են խոսում, միշտ էլ ռուսերեն բարեր կան, չէ՞, մեջը։ Ես էլ տենց եմ սովորել, պրոստը, վաբշե։ Երիկամներ, ոչ մեկ չի ասում երիկամների խնդիր ունեմ, ասում եմ պոչկեքի քար ունեմ։ Հիմա գիտեմ, այդ պոչկեքը երիկամն է, էլի նշանակում։ Տենց լսելով տարիների ընթացքում սովորել եմ ու հիմա էլ սովորում եմ։ Մեծ կյանք ես ստեղ եմ անցկացրել այս երկրում։ Մեզ երկիրն է ինձ կրթություն տվել, այս երկիրն է ինձ ընտանիք տվել, կինս հայ է։ Ես երկիրն է ինձ բալիկներ տվել, ուրեմն ես մեծ պարտք ունեմ։ Սրտաբանը դառնում է ամենօրյա իրանց ընտանիքի շատ մոտիկ մարդ, բժիշկ, որը որ միշտ գիտե, որ իրեն կարելի է դիմել, որովհետև հարց կա, վտանգ կա, վախ կա, դա ոչ մեկ հեշտությամբ դժվար թե իր առողջությունը որևէ մեկին վստահի։ Ամեն մեկը, եթե ինչ-որ մի քանակություն, մի բան կարողանա անի, ի վերջո մեզ մոտ այս ծանր իրավիճակից մենք դուրս կգանք, իսկ ամեն բժիշկ, եթե լինի այդպես հոգատար, ինչպես ասենք դոկտոր Պանկաճնա, դա նույնպես արդյունավետ կլինի։ Իսկ ամպիկների բարը բարել եք։ Տղաներն են, օի կներես։ Իս ոնց եք երգում դուք ամպիկների պարը։ Հələ կարող ես մի հատ երգել։ Հա, ամպիկ։